Երբ որ Տիրոջ ներկայությունն է գալիս, նրա իրական ներկայությունը, նա կապանքներից ազատում է եւ նրա մեջ է իրական ազատությունը։ Որտեղ որ Տիրոջ հոգին է, այնտեղ է ազատությունը։ Որտեղ որ Աստծո իրականությունն է, այնտեղ դու միշտ ուզում ես գնալ։ Որտեղ որ Տիրոջ ներկայությունն է, դու այնտեղ միշտ ուզում ես գնալ։ Այստեղ շատ-շատ մարդ կա, որ մենք գալիս ենք այստեղ, գալիս ենք Տիրոջ տուն, ինչու՞։ Որովհետև Տիրոջ իրականությունն է այդտեղ։ Հիսուսի անունը, իրական անունը։ Բայց այսօր ինչ եմ ուզում ասեմ, ավելի շատ ուշադիր լինենք դրան, որ Տիրոջ իրականությունը լինի մեր կյանքերի մեջ, ոչ թե միայն մեր խոսալը, ոչ թե միայն մեր արածները, դա կարևոր է, մենք պետք է քարոզենք ավետարանը, մենք պետք է գործենք Աստծո համար, բայց երբեք Տիրոջ ներկայությունը մեր կյանքից չկորցնենք, սիրելիներս։ Դա հզոր մի բան է, որ փոխում է մեր կյանքը եւ փոխում է ուրիշների կյանքը։